Հայ-ադրբեջանական հարաբերությունները, Արցախի շուրջ զարգացումները, հարավային Կովկասում Թուրքիայի դերը եւ տարածաշրջանային խնդիրների կարգավորման հարցում միջազգային հանրության ջանքերը եղել են Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի կազմակերպած լսումների առանցքում։ Կովկասում Միացյալ Նահանգների քաղաքականության վերաբերյալ քննարկումը բացել է հանձնաժողովի նախագահ սենատոր Բոբ Մենենդեսը, դժգոհություն հայտնելով, որ պետք քարտուղարությունը խուսափում է վճռական դիրքորոշում հայտնել Ադրբեջանի ագրեսիայի հետ կապված։ Ինչպես կարող է Ամերիկայի Միացյալ Նահանգները արդարացնել Բաքվի ռեժիմին ռազմական կամ այլ տեսակի օգնություն տրամադրումը, դա ապտակ է ազատության աջակցության ակտին, որի 907 բանաձևի համաձայն Ադրբեջանին օգնություն չի կարող տրամադրվել, քանի դեռ այդ երկիրը չի դադարեցրել հարձակումները Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դեմ ու չի դադարեցրել այդ տարածքների շրջափակումը։ Իսկ պետքարտուղարությունը $600,000 է խնդրել Ադրբեջանին միջազգային ռազմական ուսուցման հարցում աջակցելու համար։ Ինչպես եք կարողանում անտեսել Ադրբեջանի վայրագությունները, դիմել Մենենդեսը լսումներին հավիրված Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Քերեն Դոնֆրիդին եւ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերին։ Մենք կրտնաջան աշխատում ենք հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Ադրբեջանին տրամադրում ենք միայն պաշտպանական միջոցներ, որոնք չեն կարող օգտագործվել Հայաստանի դեմ եւ խաթարել բանակցային գործընթացը։ Հաշվի առնելով Իրանից եկող սպառնալիքներն ու դեպի հարավային Կովկաս, Ռուսաստան ու Եվրոպա մաքսանենգության փորձերը, մեր միջոցները կարող են ապահովել Ադրբեջանի սահմանների անվտանգությունը։ Դոնֆրիդը համոզմունք է հայտնել, որ Հայաստանն ու Ադրբեջանը ունեն խաղաղություն հաստատելու եւ ավելի քան 30 տարի տևածակամարտությունը կարգավորել լու պատմական հնարավորություն։ Երբ սեպտեմբերի 13-ին ռազմական գործողություններ սկսվեցին, մենք անմիջապես ներգրավեցինք։ Պետքարտուղարն անձամբ կարևոր դեր խաղաց երկխոսության հաստատման հարցում։ Մեր միջնորդությամբ Ադրբեջանը ազատ արձակեց 17 հայ ռազմագերու։ Նման քայլերը նպաստում են կողմերի միջև վստահության ձևավորմանը։ Մենք ցանկացած հնարավորության դեպքում Ադրբեջանին կոչ ենք անում ազատ արձակել մնացած պահվող անձանց։ Խրախուսում ենք Հայաստանին եւ Ադրբեջանին շարունակել բանակցությունները։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման ճանապարհին Դոնֆրիդը կարևորել է Հայաստանի վարչապետի ապրիլյան ելույթը, որը նրա գնահատմամբ խրախուսում էր կարգավորման գործընթացը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալն անդրադարձել է նաև Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, բարձր գնահատել դրանց կարգավորման շուրջ հայ թուրքական երկխոսությունը։ Նա հույս է հայտնել, որ Անկարան հավատարիմ կմնա գործընթացի շրջանակում իր ստանձնած հանձնառություններին եւ հավատացրել։ Վաշինգտոնը պատրաստ է աջակցել։ Դոնֆրիդը նաև կարևորել է Հայաստան-Միացյալ Նահանգների երկկողմ հարաբերությունները։ Հայաստանի հետ մեր հարաբերությունները երբեք այսքան ամուր չեն եղել։ Մենք շարունակում ենք հնարավորություններ փնտրել անվտանգության ոլորտում մեր գործընկերությունն օնլայնելու, մարդկանց միջև կապերը խորացնելու եւ ժողովրդավարության ու տնտեսության ոլորտում մեր գործակցությունն օնլայնելու համար։ Անհամբեր սպասում եմ ռազմավարական երկխոսության շրջանակում հաջորդ տարի Երևանում նախատեսված շփումներին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, Դոնֆրիդը ընդգծել է ռուս-ուկրաինական հակամարտության ֆոնին ադրբեջանական նավթի եւ գազի կարեւորությունը դեպի Եվրոպա մատակարարումների դիվերսիֆիկացման հարցում։ Միևնույն ժամանակ հավաստիացրել, դա չի կարող ստիպել Վաշինգտոնին աչք փակել այդ երկրում մարդու հիմնարար ազատությունների խախտման դեպքերի վրա։ Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Ֆիլիպ Ռիքերն իր հերթին Երևանի եւ Բաքվի միջև բանակցային գործընթացը հուսադրող է որակել։ Շեշտել, թե եւ Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունն աջակցում են կողմերի միջև բանակցություններին, իրական բովանդակային քննարկումները վարում են հենց Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին կոչ եմ արել դիտարկել Լեռնային Ղարաբաղին վերաբերող ցանկացած համաձայնագրի մոնիթորինգի միջազգային մեխանիզմի ստեղծման հնարավորությունը։ Կողմերը գտնվում են պատմական խաչմերուկում, մենք նրանց կոչ ենք անում ընտրել բարգավաճման ուղին։ Մենք կանենք մեզնից կախված ամեն ինչ։ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի խոսքով Հայաստանը եւ Ադրբեջանը ընդհանուր փոխմբռնում ունեն խաղաղության համաձայնագրի 5 սկզբունքի շուրջ։ Հայկական կողմն առաջարկում է նաեւ համաձայնագրում ամրագրել Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունն ապահովող երաշխիքները։ Ակնհայտորեն այդ հարցը պետք է քննարկվի նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի եւ Բաքվի միջև, դրա համար միջազգային մեխանիզմ է հարկավոր։ Լսումների մասնակիցներն անդրադարձել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործունեությանը։ ԵԱՀԿ Մինսկի խումբը ինչպիսին որ այն կար, այլևս չի գործում։ Ադրբեջանը պարզապես հրաժարվում է գործ ունենալ Մինսկի խմբի հետ։ Այնուհանդերձ դրա մանդատը եւ նպատակները պահպանվում են։ Վաշինգտոնն այսօր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորմամբ զբաղվում է միայն Բաքվի եւ Երևանի հետ անմիջական գործակցության ձևաչափով։
Լսումներն անցել են բավականին լարված մթնոլորտում։ Սենատորները հաճախ ընդհատել են պետքարտուղարության ներկայացուցիչներին, պահանջելով հստակ և բովանդակային պատասխաններ։ Բոբ Մենենդեսը մասնավորապես հարց է եղել Ռիքերին և Դոն Ֆրիդին. Տեսել եք տեսանյութը, որտեղ ադրբեջանցի զինվորները սառնասրտորեն սպանում են հայ գերիներին։ Ստուգել եք դրանց հավաստիությունը։ Տեղյակ եք, որ 2020-ին Ադրբեջանը ապօրինի զինատեսակներ, այդ թվում սպիտակ ֆոսֆոր է կիրառել, որը ցավոք տրամադրել էր Ուկրաինան։ Ռիքերը խուսափողական պատասխաններ է տվել։ Տեսանյութերին ծանոթ է, սակայն դրանց նույնականացում դեռ չեն իրականացրել։ Ֆոսֆորի կիրառման մասին տեղեկություններ չունի։ Ինձ հիասթափեցնում է այն փաստը, որ պետքարտուղարությունը շարունակում է բռնությունից զերծ մնալու կոչեր անել կողմերին։ Երբ կողմերից մեկն ագրեսոր է, պետք է ասել, որ նա ագրեսոր է։ Կարծում եմ, խոր գիտելիքներ պետք չեն գիտակցելու համար, ով է այդ ագրեսորը։ Ադրբեջանն է։ Բոբ Մենենդեսն ամփոփել է շուրջ 1.5 ժամ տևած լսումները, նրա խոսքով սա իր մասնակցությամբ ամենահիասթափեցնող քննարկումներ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։